Սիրելի հետևորդներ, այսօր տանից եմ ձեզ միանում, որովհետև այսօր տղայիս պրիսյագնա, նոր ենք վերադարձել, գնացել էինք հոկտեմբերյան։ Շատ ուրախացել եմ, շատ լավ տրամադրություն ունեմ, տղայիս տեսել եմ ու դրանից այն կողմ էլ ոչինչ պետք չի։ Հիմա այսօր եկել ենք տուն, պատրաստություն եմ տեսել։ Ճիշտ է, երդման արարողությունը նկարահանել եմ, բայց այնտեղ հայտարարեցին, որ խնդրում ենք, որ չտեղադրել ցանցերում, դրա համար էլ ես չեմ տեղադրում։ Ուղղակի հեսա մի քիչ դրվագներ ցույց կտամ, թե ինչպես ենք հասնում հոկտեմբերյան, Սարդարապատում ա եղել երդման արարողությունը, բոլորը նկարել եմ, բացի զինվորներից, որպեսզի չխախտեմ օրենքը, թող այդպես լինի, մեր զինվորների անվտանգության համար ա դա, իսկ զինվորների անվտանգությունը մեր համար վեր ա ամեն ինչից, սիրելի հետևորդներ։ Հիմա հյուրեր են հավաքվել, տղաս հասել ա տուն ու չենք տեսել, որովհետև արդեն Ստեփանավանը երևի մի 10 կռուկ պտտվել ա, ասում ա՝ մամա, այնքան կարոտել եմ ամեն թփին, ծառին, քարին, բոլոր տեղերը ման ա գալի, դե մենք է ոչինչ, կմնանք, գիշերը կտեսնենք տղային, կսիրենք, ու տենց էլի, սիրելի հետևորդներ, կներեք, բայց այսօր չեմ կարալու վիդեոներ ցույց տամ։ Հիմա տանն եմ, բլինչիկ եմ պատրաստել, որպեսզի տղաս ուտի։ Տանն եմ այսօր ցուցադրելու։ Մի օր է ձեզ ցույց կտամ, թե ինչպես են բլինչիկի լիստերը պատրաստում։ Շատ լավն ա լինում։ Սենց խառն ա մեր խոհանոցը, սիրելի հետևորդներ, բայց էտա չեմ կարա սենց հավաքեմ ինչ-որ մի բան, խառն ենք, պատրաստվում ենք, հյուրերը գալիս են։ Այնպես որ այսօր վիդեոներ էլի ասեցի չի լինելու։ Էս իմ փոքրիկ, բայց հարմարավետ խոհանոցն ա, շատ սիրում եմ, որ երբեմն գալիս եմ ու սենց տրամադրություն չեմ ունենում, տղայիս կարոտած եմ լինում, նայեք նկարը։ Ուրեմն այսպես դրված, կարոտած եմ լինում, նկարը վերցնում ու նստում եմ խոհանոցում, սենց մի կես ժամ նայում, նայում, հետո վեր եմ կենում, անցնում եմ գործերից, այնպես որ խոհանոցը շատ եմ սիրում։ Ու ինչ ասեմ, սիրելի հետևորդներ, Կարուշ ջան, խորովածի կրակն է կարա ցույց տաս, թող տենան, որ խորովածն ենք պատրաստում։ Դրա արդեն պատրաստ են, հանում եմ, ես այսպես կարմիր եմ սիրում, որ լավ կարմիր լինի, այս սպիտակ որը նման տես չեմ սիրում։ Հիմա շարենք, թող մի քիչ էլ լինի։ Ոնց որ ամեն ինչ պատրաստ ա, մնում ա խորովածը գա։ Խորովածն է մի 5 րոպեից արդեն պատրաստ կլինի, տենամ ինչ կա պակաս, ինչ չկա պակաս։ Ոնց որ սաղ տեղն ա, հա, բաժակ, աման, պատարագ, հաղ, լրիվ տեղն ա, սպասենք խորովածին։